Վարչա պետի նկատողությունից ինչ կարծեք, ներս ընկեցիք։ Իհարկե ոչ, սակայն միշտ չի ստացվում, որ պլանավորված ունեն աշխատանքները իրենց ծավալով ստացվում են ինչպես որ պետք է։ Գիտեք, որ սա բնությունն է, բնականաբար տարբեր տիպի խնդիրներ են գալիս, հա կոնտեսվարման նորմալ պրոցեսներ են, մենք ընդունում ենք վարչապետի դիտողությունը բնականաբար եւ ուղղակի ասեմ ձեզ, որ լինում են չնախատեսված այս դեպքեր, երբ որ նման պարագաներ են հայտել եկել, ուրեմն հայտեսման արդյունքում գրունտերի տարբերություն, այսինքն բացիչ ծավալների անհրաժեշտություն, որի համար մենք այսօր եւս դիմեցինք կառավարություն եւ ստացանք հնարավորությունը, որպեսզի ուրեմն լրացվի պայմանագիրը նոր ծավալը։ Իջևանին որքան գումար է դրվել ճանապարհակալությանը համար։ Ճիշտ ասած չեմ կարող։ Մոտավոր չեմ կարող ասել։ Իսկ հիմա, այսինքն ինքը ինչ-որ պատասխանատվություն կրելու է, բնականաբար այլ օրենսդրությամբ ծավալում։ Իսկ այս նոր ընկերություն, նոր ընկերության հետ պայմանագիր արդեն կնքվել է, թե նոր պետք է կնքվի։ Նոր պետք է կնքվի։ Եվ որքան գումար պետք է դրամադրվի նորին։ Եվս լրացուցիչ ձեզ դրամադրել։ Ասում չինարության ավարտը եւ հիմա երկրավար։ Օգոստոսի մինչեւ սեպտեմբերի վերջը թե չեմ ստանում։ Հիմա նորից պետք է պնդենք, որպեսզի մինչեւ սեպտեմբերի վերջ ավարտի, որտեղ նորից են կրկնում, հասկանում ենք բոլորը, որ դա շատ կարևոր խնդիր է։ Դրա համար էլ մեկ անձից է տերվում, այսինքն ուղղակի պայմանագիր կնքել ենք, ժամանակ չկա, որպեսզի այլ ընթացակարգեր կիրառվեն, սակայն ինչպես նկատեցիք, այնտեղ էժանգների մասին խոսվեց, մենք աշխատում ենք, որպեսզի նույնիսկ ուրեմն ուղի պայմանագրի արդյունքում կնքված պայմանագիրը ոչ մրցակցային լինի, առավել բանակցված, որպեսզի գները լինեն առավել ցածր։